Կրկին մեզ հետ է Վիգեն Եղիազարյանը, պարոն Եղիազարյան, որտեղ եք մտադիր անցկացնելու ձեր ամառային արձակուրդները? Անջատի տեղի անասան ու։ Չէ, առանց անջատելու կարող եմ ասել, որ կարելի անցկացնել ենթադրենք Ծաղկաձորում։ Հա, Ծաղկաձորում, ճիշտ ես ասում, Ծաղկաձորում, ընդեղի ծառները, հա, ընդեղի աղջիկները։ Իսկ ընդեղ գեղեցիկ աղջիկներ կան։ Այո։ Հա, և ոնց եք անցկացնելու, ինչպես եք պատկերացնում։ Շատ լավ, գետամ Ծաղկաձոր, աղջիկներ, լողանալ, ջակուզիներ, հա, և որքան գումար եք մտադիր ծախսելու այնտեղ։ $10,000, այդքան գումար կա, որ պիտի ծախսեմ։ Այո։ Հա։ Կմանրամասնեք ինչպես եք ծախսելու։ Շատ հասարակ, աղջիկները գալիս են, գումարները ծախսում են գիրաս վրեն, ու լավ ենք ապրում։ Իսկ այդ աղջիկների հետ ինչ է տեղի ունենալու, ոնց, ինչ աղջիկները եկան, ինչ պիտի անեք այդ աղջիկների հետ։ Դե պիտի ճակատները պաչեմ։ Այո։ Ու լավ կլինի։ Ընդամենը ճակատները։ Անպայման։ Ուրիշ։ Ուրիշ էլ ոչ մի բան։ Այդքան բան։ Հա։ Ճակատները պաչելով գումար եք ծախսելու։ Անպայման։